Գյուղացու համար մեռած են, մինակ իրանց ջեբի համար են։ Վերևն էլ ըստ երևույթի խաբար չեն, թե ինչ ա կատարվում, չգիտենք։ Վարչապետը չի նկատել, ասତେ ինչ ա կատարվում։ Վարչապետը ուր կա։ Որովհետև ստոլբեն, մի օր քամի որ եղավ, էդանք նայեք, նկարեք։ Քամի եղավ, դի կդրվի, լարեր ընկնի հոսանքի էս բաներին, մի հատ երեխա հենց մեռավ, նոր իրանք կային բան։ Ստոլբեկը նկարեք, սա ասեց։ Որովհետև չունենք, ղեկավար չունենք, օբշի գյուղապետից, էս գյուղապետից, թե ընդրանից վերև էլ կա, որ չունենք, մեռած են, էն էլ չգիտենք։ Եթե մեռած են, կոնե էդանք պանեխիդա։ Ուրիշ բան էլ չեմ։ Իսկ էս փոսերի խնդիրը ձեզ էլ ա։ Ասեմ, 3 հատ ավտո ունեմ, 107 հազար դրամ տարեկան ճանապարհավարձա, գույքահարկա, ինչ ա մուծում եմ, բայց ուր է այդ փողերը, սաղ իրանց գրպանները, թե չէ ուրիշ բան չկա։ Այ այստեղ մի ամիս, ամիսուկես առաջ թաղում էր, չէին կարում մարդիկ էդային մոտենային ցեխից, թե էլ չգիտեմ ինչ ասեմ։ Տարեկան էս գյուղից միլիոններով փող են տանում։ Այդ միլիոնները բա ուր է եթում։ Եթե որ ոչ մի Տոկոսով մուծում են փողերը։ 100%։ Հողի հարկ կա, ջրի հարկ կա։ Հողի հարկերը, ջրի հարկերը։ Կարամ ես 95 թվից էսյան մինչև հիմա մուծած այսենց դաստեկով սկրեպ արած պահած ա, ամեն տարվան առանձին կարամ այդ հարկերը լրիվ հանեմ ցույց տամ։ Մեր բողոքն է նա ատոմականից, էս բանից մեր համայնքը անջատեն, տան Խոյ համայնքին, էս մի գյուղը։ Խոյ համայնք չկա, Վաղարշապատ խոշորացած համայնք է։ Ավելի լավ Էջմիածինն ա, ես մինչև հիմա ինչ դոկումենտ եղել ա, Արմավիրի մարզ չեմ ստորագրել։ Գրել եմ Էջմիածին, նոր տակը ստորագրել եմ։ Չեմ ուզում, ես այդ համայնքին չեմ ուզում, ժողովուրդ լրիվ որին որ խոսցնես կասեն, դեմ են այս համայնք։ Միանակ Էջմիածնին կլուծվի։ Դե հա, ես ինչ լուծվել այս հարցը, Էջմիածնի վաղտվա։ Որոշ գյուղեր տենում եմ աղբար գղերը դրած ա։ Իսկ ստե որ ասում ես, ասում ա գումար չկա, որ դե ես տամ։ Այսինքն աղբամաններ չկան գյուղում։ Նայեք, Երկու հատ երկու հատ գյուղապետարանի դիմաց։ Գյուղապետարանի դիմաց, եթե իրոք էս գյուղին տեր չեն կայնելու, ավել լավ ա հենա սահմանը մոտ ա, էս տարածքը թո տան Թուրքիային պրծնենք։ Իրոք թո տան Թուրքիային պրծնենք։ Ճիշտ ա, Քրիս, հա՞։ Թող ընդունեն, թող ընդունեն, Ընդուներ են, կտան։ Թող ընդունեն։ Մտահոգություն ունեք, այսինքն, Այո, որ կտան Թուրքիային։ անպայման։ Որ էներգետիկան տվին Թուրքիային։ Էս գյուղն ինչ ա կամ մյուս գյուղը ինչ ա որ չտան։ Իրանց համար ինչ տարբերություն։ Թուրք ա թե հայ ա։ Բայց մեզի արդեն դնում են թուրքի տեղ։ Որ թուրքը մեր երեխեքի վզներ կդրեց, այդ հիմա թուրքի հետ աղբերություն անում։ Ինչ աղբերություն։